sera sur me arrasiro kyang chuka siro sirtas mi ain con me arras ke sen sir chuka ke cosa sha Եթե ավակը վանի մասին ոչ մեկին ոչ մի բան չի ասել, ուրեմն գործը մի քիչ հեշտանում է։ Ես չես խոսում։ Եսի կարող ես թե մայր պատճառով քաղաքի կեսին խփենք, մտքիցը թանի։ Լսի, ես չեմ վտանգի իմ ազատությունը, ես չեմ վտանգի իմ հեղինակությունը։ Կարեն, հոսքը ավակի մասին է։ Տղեք, ես ինչ եք խոսում, ես ինչ եք քնում։ Կարեն, ես ինչ անցնում մտքովը։ Էն, ինչը որ երկուսիդ մտքով էլ անցնում է, բայց ոչ մեկը չեք արտահայտում, մենակ ես եմ խոսում, որովհետև սովոր եք, որ ինչ լինի պտի իմ գլխին բարդվի։ Դուք էլ արդարանակ ասեք, մենք չգիտեինք, մենք խաբար չէինք։ Լսի, ավակի հետ ուրիշ ձևա պետ պայմանավորվել։ Պտի համոզենք, որ ես գործին չկառնվի, ոչ թե… Ում համոզես, դու ում համոզես, ավակին։ Ուրեմն կամ ես ավակին լավ չեմ ճանաչում, կամ էլ երկուսդ էլ։ Չէ, բան չունեմ ասելու, շատ բարդ է լինելու ես թեմայից իրան հետ պայ։ Իրանք Ստեփանի հետ մտերիմ են եղել, հիմա էլ գորին է իրա թևիտակ քաշում։ Բաներ կա, որ պետք է հաշվի առնես, Կարեն։ Ես էլ հաշվի եմ առնում, հաշվի եմ առնում, որ այդ բիզու ասացներից է կախված ձեր կյանքը կամ հեղինակությունը, հաշվի եմ առնում, բա ո՞նց։ Կյանքը, մտածում ես, որ գորը իմանա։ Իսկ դու մտածում ես, չէ՞, մտածում ես, ո՞նց ես պատկերացնում դու գորի արձագանքը, հա՞։ Ինձնից հասնում ես ձեզ զգուշացնել, ես զգուշացրի տղեկ, մնացած արդեն ինձ չի վերաբերվում, ես չգամ այդ գործը։ Դու լսի է, սաղիցը շատ դու կաս, հասկացար։ Գիտես միակ երկը որն է, որ դու գնաս ես երկրից ու այլևս չվերադառնաս։ Ես չեմ կարա գնալ։ Ինչի՞, ինչի՞ չես կարա, ընդեղ էր, ինչի՞ եկար։ Ես անձնական պատճառներ ունեմ, գնել անձնական պատճառներ։ Դե ուրեմն այդ անձնական պատճառների պատճառով կգնաս կնստես։ Ախր տղեկ, ես հացը հնարավոր չի, որ լուծում չունենա։ Հիբան կանենք լավ, Ստեն ասում ծովն անցանք եկանք առում խեղտվեցինք, Իվան կմտած են։ Սխալարեցի, որ կեզ ասցի, չի պիտի ասեի, հայրդ կգար, ինքնել կասեր, եթե ծանկաններ։ Միրոբը, այսինքն ծանկաներ, կարող է և չը ծանկաներ։ Չգիտեմ, արդը չգիտեմ։ Ագնես կներես, եթե սխալ արձագանքիցի, երեխայի մասին ուրը միշտ էլ հրաշալի է ուղակի, ես ձեր համար շատ ուրախ եմ։ Պարտադրված բաներ միասը։ Չէ, պարտադրված չեն, ուղակի ճիշտ է, չեմ խապի, իրոք ինձ համար շատ անսպասելի էր, բայց ամեն դեպքում ուրախ եմ ձեր համար։ Այդ հետ միան նշանակ չընդունեց այդ լուրը։ Ոնց չընդունեց, իրոք։ Բայց այդ անհնար է։ Դե չընդունեց, նա այդ ունել չի եկել,
Օֆիսից բավականին շուտ է դուրս եկել ու տուն չի վերադարձել։ Լավ կլինի, եթե ես գնամ։ Դու ես հանգի պապայիդ ասա, որ տարեցքն ազատը կարող է վերադառնալ տուն։ Չէ, Ագնես, ուր ես գնում նա։ Կգա կխոսեք, կհասկանաք իրար, տենց ճիշտ է։ Ես հիմա զանգեմ, տեսնեմ նրան։ Ամենայն դեպս այնքան որ չեն կարող մտածածը դիրագործել։ Ինչ, ինչ ես տենց նայում։ Ես քո ռեակցիայից հետո չգիտեմ ինչ մտածեմ, մենակ այդ մտքին եմ գալիս։ Չէ, ախր դու ինձ ճիշտ հասկացի, ես ով կպատկերացներ, որ այս տարիքում նորից… Հիմա ինչ, ինչ ես առաջարկում։ Հիկանեք ավելի սենտիմենտալ են դարնում, հարորձ են խանդում տեսավ, չի կարողացը ինձ զսպել։ Բայց մենք դրա մասին խոսել ենք, որ մենք պետք է ավելի լուրջ մտածեինք։ Գիտեմ, բայց երբ մենք դրա մասին խոսեցինք, ես արդեն գիտեի ու ուղարկի դիրք որոշումը դիմանալուց հետո չէի համարձակվում քեզ ասել, բայց հիմա հասկանում եմ, որ անիմաստ ձգել չասել, տակում պահել, չի համար։ Բա ինչի սկզբից չէիր ասում, չէիր թաքցնում։ Չգիտեմ։ Ի վերջո գնել ես։ Ես արդեն իմ որոշումը կայացրել եմ ու այդ ամեն ինչը շատ հստակ է։ Ես որոշել եմ, որ երեխան պիտի ծնվի, մնացած արդեն դու որոշի։ Կամ կուզես մեզ հետ լինել, կամ կարող ես ուղղակի կողքից հետևել։ Կժվեցի։ Չէ։ Ուզում ես ասես, որ ես պետք է թողնեմ երեխային։ Դա ես ուզում ասես։ Ես նույնիսկ չգիտեմ ինչ մտածեմ, չէ՞ ես խոսակցությունը գնել։ Ես շատ ավելի լավ ատեսորն էի տրամադրված։ Ես իմ աշխատասենյակում կլինեմ։ Պապան ճանապարհին է, արդեն գալիս է։ Լավ, իսկապես երևի ճիշտ կլինի, որ ես գնամ։ Չէ, Ագնես, դանց ճիշտ չի, սխալ է, լավ կլինի մնաս ու սպասես պապային։ Ես էլ գնամ իմ սենյակ ու ձեզ չխանգարեմ, հանգիստ խոսեք։ Բայց չեմ ուզում քեզ մենակ թողնեմ, արի երեց սպասենք։ Ունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ են ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ, սալիկները կերամամառացի են, հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում եմ։ Ալո։ Մեր։ Հա, ովա։ Նարեկն է։
Ինչն է արեք։ Խեր զանգը։ Հեչ, Տատևիկի հեռախոսն էի նայում միամիտ, հենց համարը տաշկովս ընկավ, ասի մի անգամ էլ զանգեմ, ասեմ, որ Տատևիկից հեռու մնաս ու համարը չնչեմ։ Ինչ? Հրա ինչ է իրանում? Արա դու ով ես, որ Տատևիկի հեռախոսը վերցնես, հը? Ով ես արա դու? Ես ով եմ։ Մի քիչ ուղեղդ աշխատացրա մտածի կհասկանաս ես ով եմ։ Արա լսի քեզ ինչ եմ ասում։ Ինձ ընդհանրապես չի հետաքրքրում, լսում ես դու ով ես։ Արա ինչ ես վերվեթորը, բավջի ինչ ես Երևակայում քեզ արա։ Ես եմ Երևակայ։ Օրինակ այն որ վաղը Տաթևի իմ հետ հանդիպանա գալու։ Արա դες բան չի լինելու։ Լսում ես անհնարա։ Արա չեմ հավատում Տաթևիկը քո հետ ոչ մի տեղը չի գալու։ Ապա եթե չես հավատում, կարաս գաս քո աչքով տենաս ու համոզվես։ Հրա ինչ ես խոսում, հա? Հրա ինչի մեջ համոզվեմ։ Դու բավջե մտածում ես քո հետ ինչ կարալնի, արա։ Բաքո հետ։ Դե նենց մոռացել ես Տաթևիկի վզին ինչ ցեպակցած։ Արա, ես է ցեպի փողը, քեզ միջև վերջին կոպեկը հետ կտամ, լսում ես։ Չէ։ Ես ասել եմ, չէ՞, որ այդ ցեպը չեմ ծախում։ Ինչ ա ուզածդ, հա? Ուզածս էնա, որ Տաթևիկից հեռու մնաս, հասկանում ես։ Հա, բա շուտ գայր։ Շուտ գայր, արա, հարեսկում էի, որ մեզ մեկը պակասա։ Մի հատ երրորդ մարդ ա մեզ պետք։ Բա շուտ գայր, արա։ Լսի ինչ եմ ասում։ Վաղը դասերից հետո ես ու Տաթևիկ իրար հանդիպելու ենք։ Կարաս գես քո աչքով տենաս։ Արա չի լինել ուտես, բա լսում ես։ Չեմ հավատում ես։ Տաթևիկի դու հարթա չես հանդիպելու։ Արա մի հատ սա ինձ որտեղ եք հանդիպելու։ Հալո։ Հալո։ Ես քնում եմ դիտեմ։ Դա թե մտ հարց եմ ուզում քեզ տամ։ Դու ինչի համաձայնվեցիր այդ նալիկ եթե հանդիպես։ Ինչ ես հարցնում։ Հիմա էլ նարեք նա աչքիտ գրողը, հա։ Լսի Տաթև, ախր ես չեմ ուզում, որ դու ստիպված բաներ անես։ Մենակ նրա համար ինչ եմ աման ա ուզում, որ դու նարեք եթե հանդիպես։ Տիգրան, ես նարեք է խոսքի տվել քաղաքը ցույց տամ։ Իսկ մի օրվա մեջ դա հնար է անել։ Դրա համար էլ վաղը հանդիպելու են։ Ախր Տաթև ջան, ես կարող ինչքան էլ ջղայնանամ, ինչքան էլ մենք վիճենք, իմացի իմ վերաբերմունքը քո հանդեպ չի փոխվում։ Ախր ես քեզ շատ եմ սիրում, քուրս։ Ես քնում եմ դիրան։ Դու ինձ հետո կհասկանաս։ Քնի բարի գիշեր։ Բարի։ Ամս, ինչ կա։ Այն ներս։ Մտածեցի գամ, տենամ ոնց ես հարմարվել։ Նորմալ է։ Անցի ներս։ Նորմալ է։ Ու ամենակարևորը այն է, որ դոր ունես։ Էլ առաջվա նման ով ասես, երբ ասես, չի կարենա ներս մտնել։ Հա, դա ինձ հա։ Ժամը շատ կարևոր է։ Ու ավելի կարևոր է, մտածես թե երկրորդ բանալիտ ում ես տալու։ Լավ, ստի մի բան կխմես։ Չէ, քանի դեռ օրվա մեջ ավելի շատ դեղ եմ ուտում, քան հաց, ինձ խմելը արգելված է։ Պատմի, ինչ արեցիր։
Ինչ բարձեցիր։ Հարպի, նեն։ Գնաց էիր։ Չէ, ինչ կա, ոնց ես։ Շատ լավ, ես կասեի հրաշալի։ Հա, ինչ լավա։ Բա չես ուզում իմ անաս պատճառը։ Դե որ զանգել ես, կարծում դրա համար ես, չես զանգել, ասա։ Նեն, քո գնալուց հետո ես ու Գոռը հաշտվեցինք։ Երջանիկ եմ, լուրջ եմ ասում, ես երկու շաբաթը ոնց որ եղած չլինի։ Ուրախ եմ ձեր համար։ Գիտես ինչ ասեց։ Արփի, այնքան հոգնած եմ, քնուս էլ ահավոր տանում է։ Գնամ, հետո կխոսենք, լավ։ Լավ, ուրեմն կհանդիպենք վաղը։ Կհանդիպենք։ Բարի գիշեր։ Ջանանետ, վաստատ ինչ որ բան կա։ Իսկ քեզ դեղ կարելի է խմել։ Մերսի, բժիշկն է նշանակել։ Ինչ-որ խնդիր կա, որ դեղ նշանակել։ Ուզում եմ ոչ մի լուրջ բան։ Պետք է նորից գնաս տուգման, պետք է վստահ լինենք, որ ամեն ինչ լավ է։ Գիտես, ես ցերեկը սխալ արտահայտվեցի, մի մտածի, որ ես չեմ ուզում։ Դժվար է իհարկե չեմ մտածել, բայց ես չեմ նեղանում։ Ես հասկանում եմ, մի բան է ուղղակի ամուսնանալ, հենց այդպես, ու մի այլ բան է ամուսնանալ ու երեխա ունենալ։ Դու ինձ հետ ես, որովհետև չես ուզում մենակ մնալ, դու ինձ հետ ես, որովհետև ուզում ես մենակությունդ ինչ-որ մեկի հետ կիսել։ Իսկ այ ամուսնանալ, երեխա ունենալ, դա արդեն լուրջ ընտանեկան կյանք է ենթադրում։ Ինչ է նույնիսկ առաջին ամուսնությունից ու առաջին երեխան ունենալուց հետո չես ունեցել։ Քեզ այդ հարցը միշտ շրջանցել է ու դու վախենում ես դրանից։ Ես հասկանում եմ, դա քեզ համար… Իսկ դու երկար ես հոգեվերլուծություն անելու հիմա։ Դու չես խոսում դրա մասին, դրա համար էլ ստիպված ես եմ ասում։ Լավ, վերջ։ Ես գնամ։ Սպասի, սպասի։ Ես մի անգամ եմ ասում, մի գնամ, լսի դու ինչ ես ինձնից ուզում, դեռ ասի ոգևորվածություն, հա, ես են տարիքում չեմ, ես հարցերին ավելի խորն եմ նայում, հետո եմ մակերեսորեն նայում, բայց չի նշանակում, որ երեխան ինձ համար ցանկալի չի։ Հասկանում եմ։ Ուրեմն, կտրուկ որոշումներ մի կայացրու։ Տարունակա, որ գործին վերաբերվող հիմնական նյութերն անհետացել են։
Համոզված եմ, որ Սերոբյանն է։ Ստե մի բան են չի։ Վասել էր, որ օրս գործը սկսել է փորբրել բան։ Բայց չեմ հասկանում, ինչի պետք է այդ նյութերը թաքցնել։ Ասում ես Սերոբյանը, հա՞։ Չգիտեմ, կպարզեմ ամեն ինչ։ Վաղը պետք է օրս գործը քննող քննիչի հետ հանդիպեմ։ Հարզա, բայց ամեն դեպքում զգուշ եղի, եթե Սերոբյանին են արանքից հանել, ուրեմն… Ինչ ուզում այլ լինի, պարզելու եմ ամեն ինչ։ Են որ օրս սպանել են կամերում, են որ այդ ինքնասպանություն չի եղել, այդ արդեն ինքը լիքը բանը ասում։ Իմ համար իմ ամենակ օրս անմեղությունը ապացուցելով չի ավարտվում այս գործը։ Եթե գտնեմ սպանողին։ Իսկ որ գտար։ Ինչ։ Ինչ ես անելու։ Դու որ իմ տեղը լինեիր, ինչ էիր անում։ Պարոն Քոչարյան, ես ամեն ինչ կբացատրեմ, պետք չէ էլի տես կտրուկը։ Էս կտրուկը, հա՞։ Էս կտրուկը։ Լսի, ես քեզ վստահում եմ, դու իմ վարորդն ես, տղա ջան։ Ես քեզ պետք է վստահեմ։ Դու հասկանում ես ինչա վստահությունը։ Հասկանում եմ։ Ինչ ես հասկանում։ Ես ամեն մեկը կարա մի բան ասի ու դու անես, հա՞։ Փոխտա ու ասի, ինչ պետք է ինձ ասես, ինչ պետք է ինձ չասես, հա՞։ Լսի, հասկանում ես ինչ ես արել դու հիմա։ Ուղղակի Զերկինը, Ագնեսը… Դու մինչև հիմա չես հասկանում, ով ա շեֆը ստեղ։ Ագնեսը ստեղի շեֆը, հա՞, թե ես եմ։ Ով ուզում ա լինի, տղա ջան, իմ կինը լինի, իմ աղջիկը լինի, հասկացի, ես եմ քո շեֆը։ Հա, բայց այսքան ժամանակ տենց բան չի եղել, չէ, պարոն Քոչարյան։ Ուրեմն սպասենք մի բան լինի, երեկվանից հերիք էր։ Լավ, ազատ ես, բանալիները դիր, թղթերը հանձնեի մեքենայի, գնա բարձացի վերև, հաշվապահություն, վերջնա հաշվարկը դվեկալ ու գնա։ Ստեսյուն։ Հապեց պարոն։ Ստեսյուն ասեցի, բայց չկա, գնա։ Ստես պետք է մի անգամից ազատվես։ Տեսնես Արսենը մենակ է գալու թե Մայայի հետ։ Եսի։ Երևի երկուսով։ Բարձա։ Եթե ուզում ես, դու գնա, ես մենակով ամեն ինչ կանեմ։ Չէ, ինչի պիտի գնամ։ Ես իմ աշխատանքն ու կաշխատեմ։ Դու գիտես։ Ամեն ինչ նորմալ է գրում, մի անհանգ ստացի։ Պետք է քիչ-քիչ սովորեմ։ Ինչին սովորես։ Անագությանը։ Արփիները ասաց, որ աշտվել եք։ Ուրախ եմ ձեզ համար։
Գիտես չէ, մեզ հին բայցների տարածքներն են տվել։ Հա։ Համեմատաբար փոքր են։ Բայց մեզ հիմա այդքան մեծ տարածքներ պետք չեն։ Լավ եմ, Մայա ջան, դու ո՞նց ես։ Շատ լավ, շնորհակալություն։ Լավ, եկեք գործին անցնենք։ Հա, եկեք արագ ծանոթանանք պայմանագրի հետ։ Իմիջալյոս Նանետ ջան, ես սուրճը դառնամ խմում։ Իրոք, ուրախ եմ քո համար։ Այսինքն չես բերելու։ Հենետը ստեղ սուրճ բերող չի, Մայա ջան։ Ինձ թվաց քո քարտուղարուհին է։ Հենետը այս մասնաճյուղի կառավարչի, այսինքն Աբովյան գորի տեղակալն է։ Եթե սուրճ ես ուզում, կարող եմ ասել բերեն, Մայա ջան։ Չէ, կարիքը չկա, Նանետ ջան։ Ես ու Արսենը հետո մի տեղ կնստենք կխմենք։ Բարի, ոնց կուզես։ Լավ, արագ անցեք պայմանագրի վրայով, եթե ամեն ինչ նորմալ է, արագ ստորագրենք, վերջացնենք։ Իգրան ջան, ճանապարհեցիր երեկո։ Ինձ ինչ չես ասել, որ պապան պարտքերը ամնացել։ Դու որտեղից գիտես։ Ինչ ես ասել, որ պապայի պարտքերի դիմաց ամբողջ սեփականությունը հանձնել ես մամ։ Քեզ ով ասել, Տիգրան։ Ինչ կարևոր է, իմացել եմ։ Ամենավատը գիտես որն է, որ քեզնից չեմ իմացել։ Իսկ ինչ կարող էի ես անել։ Դատարանից եկել էին, ուզում էին ամբողջ ունեցվածքը բռնագրավեին։ Հազիվ եմ կարողացել ես տունը պահել ու մի փոքր բանկային հաշիվ։ Ես չեմ հասկանում։ Այդ որտեղից են այդ պարտքերը տենց հավաքվել, կամ պապայի գործերը տենց վատ ա եղա՞, հա։ Չգիտեմ։ Հայրդ երբեք ինձ հետ գործերի մասին չի խոսել։ Ես էլ այդ ժամանակ մենակ էի, կողքս մարդ չկար, որ ելք ցույց տար։ Մտածեցի, որ ավելի լավ կլինի այդ թղթերը ստորագրեմ, մոռանամ անցնի գնա։ Ովքեր էին պարտքատերերը։ Մամ, քեզ եմ հարցնում։ Ովքեր էին դրանք։ Չգիտեմ, Տիգրան։ Ասում եմ, չգիտեմ։ Դատարանից էին դիմել։ Ինձ հետ միայն փաստաբանն ա կապ պահպանել ու վերջ։ Ես չեմ տեսել այդ մարդկանց։ Ես գնացի տեսել եմ պահեստները։ Դատարկ ինչ են գործում։ Բայց հարցը մենակ պահեստների մասին չէր։ Դա գործող բիզնես էր։ Ավ ես ոնց կարամ իմանամ ում ա պարտքերը պապան, հա՞, մամ։ Ումից կարամ իմանամ, ինձ մի հատ բան կարաս ասես դու։
Ինչի՞ տա պետք, տղա ջան, ինչի՞ տա պետք։ Ուզում եմ պապայի սա ունեցվածքին հետ բերեմ։ Ինչ։ Ինչ ես խոսում այդ տղա։ Այսքան տարի անցել, քեզով ինչ կտա այդ տղա ջան։ Դե ի՞նչ կապ ունի քանի տարի անցել։ Ինչ պատկանում է իմ հորը, այդ սաղ պետք է պատկանի ինձ, օրենքով։ Ընդհանրապես այդ բարքի թեման իմ համար ինչ-որ շատ կասկածելի է։ Փաստորեն, այսքան օրը, որ սենց խառն էիր, գնում էիր, գալիս էիր, զբաղված էիր, դրանով էիր զբաղված, հա՞։ Հա, ինֆորմացիա էի առաքում։ Ու քեզ ասեմ, մամ ջան, որ որոշ բաներ գտել եմ։ Տիգրան, գործ ունես այդ մարդկանց հետ։ Դու չգիտես, չես էլ պատկերացնում դրանք ինչ մարդիկ են, գործ ունես։ Ու ինչ մարդիկ են դրանք, հա՞, ինձ կարաս անունները ասես, մամ։ Եկեք ես տեսել եմ, վախացրել եմ, չէ՞, որ այդ սաղ թղթերը տենց քելոս տարագրել ես։ Տիգրան, տղա ջան, ես քեզ խնդրում եմ, չէ, արգելում եմ այդ գործը վերհանես, փորփորես, դու չես էլ պատկերացնում դրանք ինչ մարդիկ են։ Միևնույն այլ ոչինչ հնարավոր չի վերադարձնել, տղա ջան, դու դրանով միայն քեզ թշնամիներ ձեռք կբերես։ Այդ թշնամիները ես ձեռք չեմ բերում, այդ իրանք են թշնամիներ ձեռք բերում, ու այս պատմությունը ոչ էս սրվա է, ոչ է վաղվա։ Այդ թշնամիները վաղուց կան, ու պետք է դրանց դեմքով ճանաչել։ Չէ, դու ուղղակի չես հասկանում իրավիճակի լրջությունը։ Դու ոնց տաքարում կայր, այդպես էլ մնացել ես, ոչինչ չի փոխվել։ Տղա ջան, երբ ես դու հանդարտվելու, հա՞, երբ։ Կհանդարտվեմ, այն ժամանակ, երբ որ արդարությունը կվերականգնեմ։ Դու ինձ կարած բան չասես, չեմ ուզում, որ եթե քեզ մեղադրես ու վարդը զգաս, ինչ ինձ անուններ ես ասել, բայց մի բան լավ իմացի, որ ես ճշտելու եմ ու իմանալու եմ։ Աստված ջան, ինչ անեմ ես, ոնց պաշտպանեմ իմ երեխեքին, իմ տղուն այդ հրեշներից։ Շնորհավորում եմ։ Սա ձեր լավագույն պայմանագիրն էր։ Բայց ոչ առաջինը։ Բայց ամենահաջողված։ Ինձ թվում է երկու կողմի համար էլ լավ է։ Այդ մեկը որ հաստատ։ Արսեն, ես քեզ մեքենայի մեջ սպասամ, թե ինձ հետ գալիս ես։ Չէ, սպասի, միասին դուրս գանք։ Հլը լիքը գործեր կա այսօր։ Դե առայժմ։ Հաջողություն։ Հաջողություն։ Չէ, բայց դու տեսար դրան գոր։ Ուշադրություն մի դարձրու։ Իսկ Արսենը։ Իրան էլ ուշադրություն չդարձնա։ Ոնց որ մեր ճանաչած Արսենը չլիներ։ Հա, փոխվել է։ Բայց մեկը մեր նույն ընկերն է։ Չէ գոր, նույնը չի։ Ու հետո այս պայմանագիրները ընդհանրապես իմ դուրը չեն գալիս։ Ինչի՞։ Չգիտեմ։ Մի տեսակ շատ էին ոգևորված իրենց խոշոր ֆիրմայի համար, մանավանդ Արսենը։
Նենետ, Արսենը մեր ընկերն է։ Գիտեմ, Գոր, դրա համար էլ ես շատ լավ կարողանում եմ հասկանալ Արսենի մտքերը ու հայացքն է։ Չգիտեմ, ես պիտի ամեն ինչ նորից նայեմ, ուշադ ուշադ իր, այստեղ մի բան այն չի։ Ես թվում է այդ Մայայի հետ լարվածությունից է ամեն ինչ։ Չգիտեմ, Գոր, ուզում եմ, որ Գորի համար լավ լինի։ Այդքան բա։ Ահոշ։ Իսկ դու կլինի, Նենետ հետ էլ կոնֆլիկտներ չստեղծես։ Ինչի նեղում ես, որ իրան վատ ազգում։ Թե չես ուզում մտածի, որ մեր մեջ ինչ-որ բան կարծես։ Չեմ ուզում ավելորդ հարցեր տաս, ուզում եմ ասացես ընդունես և վերջ։ Հնարավոր է։ Լավ, արի նստի մեքենան, ճանապարհին կխոսենք։ Արի ներս գնանք, ամա։ Չէ, Լիլիթ կտապումը։ Լիլիթ, Վահագը քեզ հետ Գորի հոր Ստեփանի մասին բան չի հարցրել։ Չէ, մենք տենց հաճախ չենք հանդիպում խոսում։ Գիտեմ, գիտեմ, որ սխալ է համել քեզ Վահագից անդադար հարցեր տալը, բայց մեկը չկա, որ ինձ մի բան իմանամ։ Ինչի վերաբերյալ, ես քեզ արդեն ասացի, որ ես չգիտեմ որտեղ եմ։ Ուզում եմ իմանալ որտեղ ապրում։ Ինչի համար։ Մի բան կա, եթե կասկածներս ճիշտ են, հաստատ իրենց տանը։ Չգիտեմ ես, ավակ, չգիտեմ։ Լիլիթ, շատ կարևոր է։ Հասկանում եմ, որ կարևոր է։ Հասկանում եմ, բայց ես չգիտեմ Վահագը որտեղ ապրում, գիտեմ կին ունի, տղա ունի, բայց թե որտեղ ապրում, չգիտեմ, եթե նույնիսկ գնաս իրենց տուն։ Ես կասկածում եմ, որ թողնեն որևէ բան փնտրես։ Կին, տղա, հա՞։ Հերիք չի են ինչ-որ տեղի ունեցա Վահագի հետ, չես կարողանում հանգիստ նստել տեղը տավակ։ Դեն ինչ-որ տեղի ունեցել Վահագի հետ, հենց դա է ինձ ստիպում հանգիստ չնստել։ Մի անգամ սխալ արել եմ արդեն, երբ որ Ստեփանին տարա, չխառնվեցի, ոչ մի բան չարեցի, բայց հիմա էլ։ Ոչ ու ոչ։ Ներեք, դե լավ, լավ մնացեք։ Նույն։ Հալո, ինչ-որ բան պարզեցիր։ Գնանք ներս։ Ինչ էր ասում։ Ինչ պտե ասեր, չում է։ Անցում էր, ես էր կամնացեի, տենց պատահական հանդիպեցինք, դե չում է։ Լսի, Լիլիթ, եթե ուզում ես սուպը չբռնվի, շատ մանրամասները մի պատմի։ Ասա ուղղակի ոչ մի բան։ Ես էլ եմ արդեն ուզում, որ մի քիչ բարդանա այդ սուպը բռնելու գործս։ Թե չէ արդեն ձանձրալի է։ Ներս անցի։
Ավետյանը դու ես։ Հա։ Խոսալու բանկը։ Ինչ հարցով։ Աբովյան Ստեփանի գործը դու ես քննել, չէ՞։ Ու՞մ։ Չէ, իշեցի։ Դու գնա ոնց ասեցի, տենց արա, հետո կքննարկի։ Ասում ես ում գործով ես եկել։ Աբովյան Ստեփան։ Ձերքիստակ տենց գործ չկա։ Գիտեմ։ 7 տարի առաջ ա եղել։ 7 տարվա գործը պետքա տենց մի անգամից հիշեմ, հա՞։ Անոն ազգանունով։ Գիտես տարեկան քանի տենց գործա ձերքիստակով գալի ու գնում։ Ծամ եմ մեկին չեն կամերում խփում, որ սենց հեշտ մարանց։ Ոնց որ թե տեղը բերի։ Չէ, չեմ հիշում։ Տես դեպք չեմ հիշում, որ իմ քնած գործերի ընթացքում ինչ-որ մեկին կամերում խփել։ Դու ես սխալ եկել։ Ես հաստատ ճիշտ եմ եկել։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ! Բարև, ուշացա։ Բարև, եկար։ Ո՞նց ես, լավ ես։ Հա, շատ, վերջապես մհերին կտեսնեմ։ Ու չեմ վախենա, որ ինչ-որ մեկը կողքից կտեսնի։ Տիգրանն էլ չի զանգի հարցնի, որտեղ եմ։ Խոսացել ես հետը։ Հա, երեք խոսացի, ասես կգա։ Մաման երեք երախոսս մոտիցս վերցրեց, չկարացա գոնե մի բան գրեմ։ Հա, ոչինչ, ես էլի կզանգեմ։ Անհասանելի է։ Տեսնես կգա։ Ես թվում եմ կգա, չի կա, ասենց առիթը ձեռքից բաց թող էլի ուղղակի։ Ի՞նչ առիթ։ Քեզ տեսնելու։ Հա։ Ինչ ես անում, անդադար։ Ես ոնց ես անում։ Հա, լավ։ Մի անգամից ասեր, թե ինչ գործի համար ես եկել։ Թե չէ անուն ազգանունով այդքանին չեմ կարա հիշեմ։ Հետո որ մի անգամից ասեր ինքնասպանություն ա եղել։ Ինքնասպանություն չի եղել։ Բա ի՞նչ ա եղել։ Եթե մարդը կամերում մենակ ա նստած, ով կարա իրան սպանի։ Էդ լավ հարց ա։
տրամաբանություն կա մեջը։ Բայց ես էլ մի հատ հարցում եմ։ Ինչ հարց։ Ոնց կարա մարդ գլխի հարվածներից մահանա, հետո ինքն իրան կախի։ Դե տես ես ոնց եմ մտածում։ Եթե կամերում մարդ մենակը, հնարավոր է, որ այդ կամեր էլի մարդ մտնի։ Բայց դժվար թե մահացած մարդը ինքն իրան կախի։ Մի քիչ անտրամաբանական։ Այդ որտեղից քեզ այդ ինֆորմացիան։ Եվ ով ասաց, որ հետ այդ գլխի հարվածներից է մահացել, հա՞։ Այդ ի՞նչ եք հատնել։ Այդ գործը ես եմ քննել։ Այդ օրվա հերթապաներին ես եմ հարցաքննել։ Դրա համար էլ ես ստեղ եմ։ Ու ոնց ասում են, աղվեսն իրա պոչն ա վկավերում, չէ։ Այդ հերթապահներն էլ քո աշխատողները չեն։ Այդ դու հիմա ինձ մեղադրանքներ ես ներկայացնում։ Դու գոնե գիտես ում հետ ես խոսում ու ինչ ես խոսում։ Գլխի ես ընկնում։ Ես եկել եմ այնտեղ, ուր որ պետք ա գայի։ Ու շատ վաղուց պետք ա գայի։ Բա ուր էիր։ Գա իր։ Հիմա եմ եկել։ Ու այդ ես հարցում ոչ մի բան չի փոխում։ Ու այն ինչի համար որ եկել եմ, պետք ա ստան։ Ու այդ ինչի հետևից ես եկել։ Անունների։ Լավ, Տաթև, այդքան միան անգստացի, ես եք գա։ Արդեն պիտի եկած լիներ, գոնե զանգերիդ պատասխաներ։ Լսի, հիմա որ քեզ այսքան տանջում ես, ինչ-որ բան փոխվել է։ Կարող ա ախպերդ զանգելա իրան, ինքն էլ վախեցել ա ու չի ուզում գա։ Չէ, չէ, մերը տենց բան երբեք չի անի, ինքը ինձանից երբեք չի հրաժարվի։ Տիգրանը ինչ էլ ասի, մենք իրար խոստացել ենք, մենք պայքարելու ենք։ Բալա, բա ինչի չի քայլեր ձեռնարկում, որ ավելի հաճախ հանդիպեք։ Որովհետև ամեն անգամ, երբ հանդիպում ենք, կամ ինքն է խնդիրներ ունենում, կամ ես, կամ ավելի հաճախակի երկուսս միասին։ Որ իմանում են հանդիպում ենք, մի քանի օր չեն թողում տանից դուրս գամ։ Իսկ եթե հեռախոսով եմ խոսում, մաման կամ Տիգրանը պետք է անպայման կողքս լինեն, որ հանկարծակի ես մհերի հետ չխոսամ։ Նա հիմա հեռախոսս էլ չեն տալիս։ Լսի, եթե ձերոնք այդքան դեմ են, էլ իմաստը ո՞րն ա ձեր այսքան տանջվելու։ Ինձ թվում է, ծերը մի օր սառելու ա գնա։ Չէ, չի սառի։ Դու մհերին չես ճանաչում, ինքը ուրիշ ա։ Լավ, լավ, հեսա մհեր հետ կգա կճանաչեմ։ Էի կար, գիտեի որ կգաս։ Լավ ա, չեն արեկը մտածել։ Շատ, շատ, շատ ուժեղ բան ա մտածել։ Ինչի ես ջղայն, ինչ հարաղել։ Հեն, սրտովը չի, ինչ կը, բա ունես ասելու։ Ինչ եք խոսում, ինչ եք ձեզ ես տարօրինակ պահում։ Տարօրինակ, Տաթև, հետ մենք ենք հա տարօրինակ։ Մեր, ես եկել եմ հանդիպման, իսկ դու։ Ես գես խանգարեցի։ Ես քո հետ եմ հանդիպման եկել, չես հասկանում։ Իմ հետ։ Հա։ Սենց, հա։ Սենց ես խաղում։ Հետ որոշել էիր, որ կասկացեի, հա, Տաթևիկին։ Չկասկացեցի։ Էկար չէ,
Ուրեմն կասկածեցիր։ Ինչու՞ն կասկածեցիր։ Կբացատրեք ինձ ինչա կատարվում։ Դե ասա։ Բայց ամենասկզբից կասես։ Դե չէ մնացածը արդեն անիմաստ կլինի։ Ինչի՞ մտածում ես կարողա չասեմ։ Մտածում ես վախում եմ, հա։ Մտածում ես Տաթևիկից եմ վախում։ Հեր ինչ պետք ասես։ Ինչի՞ս պետք է վախենաս։ Դատ ես կզիմ եմ էդ բանկ ասում։ Բայց այդ պտի մեր հարաբերությունների վրա չհասնի։ Ես կզ կբացատրեմ ամեն ինչ։ Ուղղակի դու հիմա ինձ պտի հասկանաս, լավ։ Հեր ասա։ Մտքովս ինչ ասես անցնում արդ։ Տատ ես վզնոցը, որ ես քեզ նվիրել եմ։ Սա ինչ կապ ունի։ Հեր խոսա, արդեն վախենում է։ Տատ, էդ ես չեմ առել քո համար։ Ես առել։ Նարեկը։ Չհասկացա։ Հա, Տատ, ես էդ գողացել։ Հա, գողացել եմ, նվիրել եմ քեզ։ Լավ, ինչքան նստեցիր, խոսացիր, լիցքաթափվեցիր հերիկը, վեր կաս գնի ու փորձանք ինձ հեռու ապրի։ Եթե թաքցնելու բան չունես, եթե իմ հերի իրոք ենք նասպանա եղել, եթե վախենալու բան չունես, ուրեմն ասա ով ա եղել այդ օրվա հերթապահը, անունը դու, կանչի, կանչի թոգա, ուզում եմ իր հետ խոսամ, հենց հիմա, հենց ստեղ։ Այդ ներքին ինֆորմացիա ու ամեն մեկին հասանելի չի։ Հարցը իմ հոր մասին։ Իմ համար մեկը։ Կոմոդ էլ կմտնես, աստեղ երկու բառ խոսամ դա։ Սպասի, վերջը գնաս։ Ալո, բարև ձեզ, պիցայի պատվեր կարող եք ընդունել։ Պիցա եք պատվիրել։ Հա, բա պատվիրել ենք, բա ինչ ենք արել։ Ուղղակի կներ եք, հա, պիցան մի քիչ սարել է։ Ես կտակացնեմ, հետո կուտեմ։ Գոնե ինչ-որ բան ա սկսել կասկածել։ Ինչի վերաբերյալ։ Տողոր ձերբակալության ու սպանության։ Սպանության։ Մավա։ Մավա։ Պետել ես դու։ Երկար պատմություն է, ուրեմն լսի։ Հարա պետք եղավ այդ զարդի նման Տաթևիկին է կգողանամ, արա։